Արամիդյան Հայաստանի պետական հեռուստականյուրի հերթական թողարկումն է բարևցեզին։ Նախակարգ Մենակ Աբրահամյան ելույթը ունեցած քաշեցնելով ծերի ընդհանրագրին կարևորության մասին Արամիդյան Հայաստանի պետության ճանաչման հարցին շուրջ։ Լուսադեսած վերսնամենաշաբաթ հերթի 36-րդ համարը ֆակուլտետան Արցախցի Ռաշիդ Բեկրայանի դատապարտեց 15 տարվա ազատագրման։ Փաթարգ սեփականներին հայտնաբերված Էրեբունին տարածքը Ռուբեն Քարչյանն աշխատությունը եւս մեկ ուշ հաղարված փակվի ծեղծարարությանը։ Հերթական շրջանի մեր տղակը հաղթազեն Չուպյարթարին հավաքականին։ Այս խորհրդակցությունը հրավիրած մասնագետները կենտրոնացած են դաբլի միջազգային իրավական մեխանիզմների վրա, որոնք կնաստեղծվի զինվորական հակամարտություններում մեջ դժվար բնակության հիմնական իրավունքներու պահպանման եւ վերահաշվառման, ինչպես նաեւ դեղատոնց իրականացման դժվարությունների վրա։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Մենակ Աբրահամյան ելույթ է ունեցած հիշեցնելով ծերվի ընդհանրագրին կարևորություն Արևմտյան Հայաստանի պետության ճանաչման հարցին մեջ։ Աբրահամյանը հաջորդած է նաեւ 2020-ի պատերազմի օրինականացված միջազգային կոալիցիային կողմեն ԵԱՌԵԱԼ քական իսլամական ուժերը եւ փակուն ընդդեմ Արցախի բնիկ հայ բնակչության, որը մեր երկտեղի ունեցավ շրջափակում, որն ավարտվեց հապնակչության էթնիկ մաքրությամբ։ Անձանցուցած է մարդիրավունքները եվրոպական թատանին մեջ ներգրավված տարբեր փողոքներու քննարկման գործընթացին շեշտելով, որ ներկայիս Արցախի մեջ հայկական ժառանգության վերջացման մասին փակվի քական ռազմական ուժերը կողմեն։ Լուսադեսած վերսնամենաշաբաթ հերթին 36-րդ համարանոր համարին Շաբիկին Պողոսնու պարին լուսանկարն է 26-ից Պողոսնու պար հայականավոր հասարակական և քաղաքական գործի իջ մեծ բարեր արու կործանի մահվան տարելիսներ մարդով եղած Եգիպտոսին վարչապետն ու պար որդին։ Մարդով 11-ը նշնորդած է հայ ժողովրդին պայքարը հանուն ազատության և անկախության։ Վերսնամենաշաբաթ հերթին 36-րդ համարը կրնակ ծանոթանալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի և կառավարության հերթական նիստերուն կառավարության խոսնակին ելույթին Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին կամ կանաչ ժամին պատմությանը, որը կգտնվի Փռնածածված Շուշի քաղաքին մեջ, Նախիջևանի պատմական փիչանակյուղը, ինչպես նաև մշակութային և հասարակական այլ թեմաներով։ Շաբաթ հերթին հայերեն, անգլերեն և ֆրանսերեն, թուրքերեն տարբերակները պիտի և ձևաչափով կարելի է ներբեռնել ստորև։ Փակվին Թաթան Արցախցի Ռաշիդ Բեկրյանին դատապարտեց 15 տարվա ազատագրման, ասոր մասին գայթնի ադրբեջանական ԶԼՄ-ները։ Ան առաջին 5 տարին գլալու է Փանդին մեջ, իսկ հաջորդը 10-ը խստացված ռեժիմին քաղուտին մեջ։ Նշենք, որ դատախազը 17 տարվա ազատագրում էր պահանջացի Շեցունգ, որ 2023-ին 01 օգոստոս հայտնի դարձավ, որ Փակվի սահմանապահները ձերբակալած են Արցախի Հանրապետության քաղաքացի 61-ամյա Ռաշիդ Բեկրյանին, որը մոլորված եւ հայտնված էր Փակվի կողմեն գրաված տարածքին մեջ։ Փակուրանը գարանավորեց 2023-ի նոյեմբերին Արցախին 5 մեղադրվի իբր խոճալույի ցեղասպանության համար գործեր հարուցված միանգամեն 5 հրյական հոդվածներով։ Հայ-ֆրանսիական հնագիտական արշավախումբը մայիսունի ամիսներին Երևանի ամրոցի մեջ պեղումների իրականացուցած եւ ֆանտաստիկ արձակներ քրանցած։ Առավոտ ԳԴՄ-ին հետ զրույցի մեջ խումբի անդամ Միքայել Փաթալյան հայտնած է, որ պեղումներն իրականացված են եւ ամրոցի մեջ եւ ամրոցեն թուրս ընդվորում ամրոցեն թուրս պեղումները շարունակված են նախորդ տարվա դեղամասը, որտեղ գտնված են Ակեմենիա ժամանակաշրջանի նադագներ։ Անհատուկ անդրադարձած է Կարասեն սրահին մեջ իրականացված պեղումներուն, որովհետեւ հոս երկու կարասներու մեջ են գտնված են սեփակիր արցանակրությունները, որոնք կպարունակեն տարողության միավորներ։ Հետաքրքիր արարողության միավորներն մեկը կարսի բեկորին վրա գրված էր Արուսի, իսկ Արուսին հազվադեպ հանդիպող միավոր է եւ Արուսին ձեւով մենք ընդհանրեն ունեին 3 կարասին բեկոր, որոնք ժամանակին գտնված էին Հայկաբերթեն Արևմտյան Հայաստանը, նշած է ան։ Ըստ անորս Արևելյան Հայաստանի տարածքին գտնված Արուսին դարողության միավոր պարունակող առաջին արցանակությունն է հնագետը հայտնած է վերջին անգամ Արևելյան Հայաստանի մեջ հնագիտական պեղումներու արդյունքը սեպագիր հայտնաբերված է 2011 թվական կրկին Երևանի են։ Քայլ Բադալյանի խոսքով սեպագրերը մեկ հազվագյուտ է եւ ինքը որպես արտահերանգության զբաղվող մասնակից շատ կարեւոր իրողությունում հարցանագրած է։ Երկու գարասներու մեջ են գտնված արտահերական ոսկերի տասելակներ, անոր կարծիքով թերևս գործունին ձեսին հետ, որովհետև գարասներու մեջ հավանաբար հացահատի կամ գինի են պահած, եւ ոսկերի տասելակները դժվար թե պատերազմին համար օգտագործվեին, քանի որ պատերազմին համար կօգտագործվեին գլխավորապես մետաղային տասելակներ։ Հայաստանի գիտություններու ազգային ակադեմիայի մեջ տեղի ունեցած աշխարհագրագետ Քարտեզաքիր Քարտեզաքետ Ռուբեն Քարչյանի Ադրբեջանի ազգային ատլասին 2014-ին պատմական քարտեզներով եւ Արևմտյան Ադրբեջան հորինված թեմայի հետազոտություն Եկլեզու Քիրքին շնորհանդեսը։ Հեղինակը տեղեկացուցած է, որ Փակվի ազգային ատլասի հեղինակները վերադրված քարտեզները վրա են ճնճած են Հայաստանունը եւ նորեն թողարկած որպես քարտեզների փրիրական պատկեր։ Խմբագիները հաջասխալված են մասնակից ճնճելով կամ հիմնականը չնկատելով վերադրված քարտեզների վրա եղած մյուս Հայաստան անունները։
Քաչան աշխատության մեջ կփոփոխվեն քարտեզագրական գեղձիկները եւ կներեգացվեն ատլասի վրա տպագրված գեղձ քարտեզներ ու իրական բաժները։ Ավելին ցույց կդրվի, որ Արարատ քետին հյուսիսին ափին երբեք ադրբեջանանով երկիր քոյություն չի ունեցած, միևնույն ատեն հաստատելով, որ ադրբեջանանունը կպատկանի Իրանի հյուսիսարևմտյան հանգին, փաստ է, որ տեսանելի է 1918 թվականի վաղ տպագրված բոլոր քարտեզներով վրա։ Գրքը բաղկացած է երկու մասեն կապված փակի քարտեզագրական գեղձիկներու հետ, առաջին մասը կքննարկվի ընտրակա քարտեզագրողները եւ գեղձված քարտեզները, ինչպես նաեւ այդ քարտեզներուն փնորենակները։ Երկրորդ մասը ներված է փակվի գեղձարարության փացահայտմանը, որ արևելյան Հայաստանին տարածքը կներկայացնի որպես արևմտյան Ադրբեջան։ Արևելյան Հայաստանի միջև 16 տարեկան բասկետբոլիստներու հավաքականը կշարունակի ելույթները Եվրոպայի առաջնության Z-դիվիզիոնի ընթախումային հանդիպումները։ Հերթական շրջանը մեր տղաքը հաղթազեն Ջիբրալտարին հավաքականին հանդիպան ամենաարդյունավետ խաղացող Էդգար Աղափեկյանն էր, որ վաստակած է 7 միավոր։ Հայաստանի թիմը 3 խաղային երկտոնած է 2 հաղթանակ եւ մտածեկից է եզրափակիչ։ Նույն տարեկան խումբին մեջ աղջիկներ հավաքականը պայքարը կշարունակի 5-8-րդ տեղերուն համար։ Այսօր կսկսեն նաեւ Եվրոպայի միջև 20 տարեկան տղոց ենթախումբային հանդիպումները։ Ռումինիայի Պիշտետ քաղաքի մեջ մենտանին կմրցե Շվեդիա, Հունգարիա, Ուկրաինա, Կոսովոն եւ Մորթովային հավաքականներուն հետ։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։